իրավական հարց է, որը արի մեր շարունակ արդեն ստաց 2024-ի հարաշորդորյա պատերազմից, անդրգետյանի կողմից օգտագործվում է քաղաքական սակարգման, քաղաքական դիվիդենդներ շարելու համար։ Եվ այս առումով COP29-ը, որի ընթացքում աշխարհի ուշադրությունը սևեռվելու է Ադրբեջանի վրա, կարևորագույն առիթ է ևս մեկ անգամ բարձրաձայնելու և կրկնելու մեր պահանջը, մեր ակնկալիքը միջազգային համայնությունից և այդ թվում նաև միավորված ազգերի կազմակերպությունից և միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղարից, այս համաժողովի նախաշեմին հստակ պահանջ ներկայացնելու ադրբեջանական իշխանություններին, ազատ արձակելու Բաքվում պահվող մեր ռազմագերիների և պատանների։ Այո, պատաններ, որովհետև հենց այս բառը պետք է օգտագործենք, որովհետև ըստ էության այդ անձինք պահվում են այնտեղ որպես պատաններ, ենթարկվում են Ադրբեջանի բռնապետական իշխանությունների քաղաքական և իրավական կամայականություններին, և այլ ձևակերպում կամ պատանդարված անձինք չեն կարող օգտագործել։ Եվ ըստ այդ մեջ մեր ակնկալիք նաև այն է, որ օրինակ ինչպես այլ հակամարտությունների պարագայում, ավելի կոնկրետ մերձավոր արևելյան հակամարտության պարագայում, մենք տեսել ենք, որ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը հանդես է եկել պատանների ազատ արձակելու կոչով և հստակ պահանջով, նույնը պետք է լինի նաև հայ ռազմագերիների և պատանդարված անձանց պարագայում։ Այսօրվա մեր միջոցառումը ակցիան սկսում ենք ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի նամակ փոխանցելով, ես քիչ հետո կկարդամ նամակը, այնուհետև երթով շարժվելու ենք Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարություն, որտեղ ևս փոխանցելու ենք մեր պահանջները ամփոփող նամակ, այնուհետև լինելու ենք Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիական Հանրապետության դեսպանատան առաջ, հետո Ռուսաստանի Դաշնության դեսպանատուն և միջոցառումն ավարտելու ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան առաջ նրանց ուղված նամակով։ Քանի որ նամակների բովանդակությունը ըստ էության համարյա թե նույնն է որոշակի առանձնահատկություններով, այդ իսկ պատճառով ես կընթերցեմ նամակը այստեղ ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց հստակ պահանջներով և այնուհետև արդեն ամեն տեղ տարբեր հասցեատերերի կոնկրետ իրենց ուղված պահանջները կներկայացնենք։ Ձեր թույլտվությամբ հիմա ընթերցեմ նամակը։ Միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի։ Մեկ տարի առաջ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին Արցախի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունն ու նրա 150 000 քաղաքացիները ենթարկվեցին հերթական անպատի ժառանգական ագրեսիային։ Ադրբեջանն օգտագործեց իր կողմից 2022 թվականի դեկտեմբերից մտցված համատարած բլոկադայի հետևանքով հյուծված Արցախի հայ ժողովրդի տկար վիճակից, միջազգային կառույցների քաղաքականապես հաշվարկված ամենաթողությունից և ձեռնարկեց լայնածավալ ագրեսիա։ Հաշված օրերի ընթացքում մի քանի հազար տարվա հայկական պատմություն ունեցող Արցախն օկուպացվեց և ամբողջությամբ հայաթափվեց։ Այդ նույն դեպքերից ամիսներ առաջ Արցախի իշխանությունները և քաղաքացիական հասարակության կառույցները գրավոր ու բանավոր բազմաթիվ դիմումներ, հայտարարություններ և ուղերձներ են հղել միջազգային հանրության տարբեր ներկայացուցիչների, այդ թվում միավորված ազգերի կազմակերպությանը, զգուշացնելով Արցախում Ադրբեջանի կողմից ծրագրված և իրականացվող ցեղասպանական գործողությունների մասին։ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո միջազգային հանրության կողմից այդպես էլ բավարար կամ չդրսևորվեց ադրբեջանական հանցագործությունների պատշաճ գնահատելու և Արցախի ժողովրդի անվտանգությունն ապահովելու իրական մեխանիզմեր կիրառելու հարցում։ Իսկ 2020 թվականի նոյեմբերին իրարակող հայտարարության դրույթները փաստացի կյանքի կոչվեցին, հիմնականում Ադրբեջանի պահանջները բավարարելու նպատակով։ Գործնական որևէ քայլ չձեռնարկվեց նաև շրջափակման ընթացքում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի Արցախի ժողովրդի իրավունքներին նվիրված նիստերի արդյունքում։ Շրջափակման և բռնի տեղանման ընթացքում Ադրբեջանի կողմից գերեվարվեցին տասնյակ հայեր, այդ թվում Արցախի մի խումբ ռազմաքաղաքական առաջնորդներ, որոնք ի թիվս նախորդիվ գերեվարված անձանց շարունակում են ապօրինաբար պահվել Բաքվի բանտերում։ Ավելին, օգտվելով անպատժելության մթնոլորտից, ադրբեջանական իշխանությունները հայ ռազմագերիների և պատանդարված անձանց նկատմամբ հարուցում են շինծու քրեական գործեր և իրականացում բեմադրված դատավարություններ։
Անտեսելով միջազգային մարդասիրական իրավունքի եւ մարդու իրավունքների միջազգային իրավունքի դրույթները, ադրբեջանական կողմն արգելում է անգամ միջազգային մոնիտորինգային առաքելություն ունեցող կառույցների եւ իրավապաշտպան կազմակերպությունների դիտարկելու Բաքվի բանտերում ապօրինաբար պահվող անձանց առողջական վիճակն ու պահման պայմանները։ Ինչի հետևանքով իրավապաշտպանները եւ գերեվարված ու պատանդարված անձանց հարազատները զրկված են անգամ նրանց մասին օբյեկտիվ եւ անաչառ տեղեկություն ստանալու հնարավորությունից։ Սա այն դեպքում, երբ միջազգային մի շարք հեղինակավոր իրավապաշտպան կազմակերպություններ ամեն օր բարձրաձայնում են ադրբեջանական բանտերում ազատազրկված անձանց նկատմամբ անմարդկային վերաբերմունքի, խոշտանգումների եւ կտակների մասին։ Բացի ադրբեջանական իշխանությունների կողմից հաստատված եւ ադրբեջանական բանտերում պահվող 23 անձանցից, հայ իրավապաշտպան համայնքի կողմից իրականացված փաստաբանական աշխատանքների արդյունքում հավաքագրված տեղեկություններով փաստվում է եւս շուրջ 80 անձանց հավանական գերեվարության հանգամանքը, որոնց վերաբերյալ Ադրբեջանը որևէ տեղեկություն չի տրամադրում։ Ադրբեջանական կողմը գործնականում հրաժարվում է նաև ադրբեջանական ագրեսիաների, մասնավորապես 44-օրյա պատերազմի եւ 2023 թվականի պատերազմի, ինչպես նաև 2023 թվականի սեպտեմբերի 25-ին Արցախում տեղի ունեցած վառելիքի պահեստի պայթյունի հետևանքով անհայտ կորած անձանց ճակատագրերը պարզելու ուղղությամբ որևէ ողջամիտ համագործակցությունից։ Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների եւ պատանների ազատ արձակման, ինչպես նաեւ անհայտ կորած անձանց ճակատագրերը պարզելու հարցերին զուգահեռ Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության տեսանկյունից մեծագույն կարևորություն ունեն Արցախում հայկական պատմամշակութային ժառանգության եւ մասնավոր գույքի պահպանության եւ Արցախի ժողովրդի հավաքական անվտանգ եւ արժանապատիվ վերադարձի իրավունքի իրացման հարցերը։ Արցախի ժողովրդի բռնի տեղանունցան հաջորդած 1 տարվա ընթացքում արցախցիների հավաքական կերպով հայրենիք վերադառնալու իրավունքը շարունակում է աջակցություն ստանալ միջազգային դերակատարների եւ կազմակերպությունների կողմից։ Մասնավորապես 2023 թվականի նոյեմբերի 17-ին արդարադատության միջազգային դատարանը որոշել է, որ Ադրբեջանը պետք է ապահովի, որ այն անձինք, որոնք վկել են Լեռնային Ղարաբաղը 2023 թվականի սեպտեմբերի 10-ից հետո, եւ որոնք ցանկանում են վերադառնալ Լեռնային Ղարաբաղ, կարողանան դառնալ անվտանգ, անարգել եւ արագ կերպով։ Արցախի ժողովրդի իրավունքների հիմնավոր լինելու եւ դրանք պաշտպանելու պատրաստակամության մասին տարբեր առիթներով եւ տարբեր ձևաչափերով խոսել են Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման միջազգային մանդատ ունեցող միակ կազմակերպության ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահ երկրները, Ռուսաստանի Դաշնության, Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների պաշտոնական ներկայացուցիչները։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին Արցախի Հանրապետության նոր պատերազմ պարտադրած, դրա արդյունքում հայկական հինավուր տարածաշրջանը օկուպացրած եւ 150 000 արցախցիների էթնիկ զրտումների եւ ցեղասպանական գործողությունների ենթարկած Ադրբեջանը չի կարող միջազգային հեղինակավոր կառույցի եւ համաշխարհային նշանակության օրակարգի քննարկման կենտրոն դառնալ, այն էլ խաղաղության համաժողով ծաղրող խորագրի ներքո։ Վերոնշյալ խնդիրները բարձրաձայնելու ամենապատե ժամանակաշրջանը հենց հիմա է։ Առաջկա նոյեմբերին Ադրբեջանում սպասվող ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության COP29-ի համաժողովի նախաշեմին։ Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների եւ պատանդարված անձանց, անհայտ կորած անձանց, նրանց հարազատների, ինչպես նաեւ իրենց օջախները վերադառնալու երազանքով ապրող հազարավոր արցախցիների, Արցախի ժողովրդի մտահոգությունները կիսող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ աշխարհաստուր հայության անունից պահանջում եւ հորդորում ենք։ ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության համաժողովի նախաշեմին հանդես գալ Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների եւ պատանդարված անձանց իրավունքների պաշտպանության, նրանց ազատ արձակման եւ անհայտ կորած բոլոր անձանց ճակատագրերը պարզելու ուղղությամբ Ադրբեջանին ուղված հրապարակային պահանջով։ Ապահովել ՄԱԿ-ի մարդու իրավունքների բարձր հանձնակատարի կողմից հատուկ ընթացակարգերի, այլ թվում կամայական ազատազրկման եւ բռնի անհետացման դեպքերի քննության մեխանիզմների արդյունավետ գործարկումը։ Հրապարակային քայլեր ձեռնարկել Արցախի ժողովրդի միջազգայնորեն ճանաչված վերադարձի իրավունքի իրացման համար, միջազգային իրացման հարցը միջազգային բանակցությունների օրակարգ վերադարձնելու եւ միջազգային գործնական մեխանիզմերի ներդրման ուղղությամբ, որպես տարածաշրջանում կայուն խաղաղության հաստատման կարևորագույն բաղադրիչ։ Հետևողական լինել Արցախի հոգևոր մշակութային ժառանգության եւ մասնավոր սեփականության պահպանության ու պաշտպանության ուղղված միջոցների ձեռնարկման գործում։ Ես ուզում եմ նաեւ այժմ նաեւ
հայտարել, ընդերցել Բաքվում ապօրինաբար պահվող մեր բոլոր ռազմագերիների եւ պատանների անունները, այնուհետեւ արդեն խոսքը կփոխանցեմ այլ խոսնակների եւ նամակը կփոխանցենք ուրեմն պատասխանատուներին եւ կանցնենք մեր ակցիայի մյուս մասին։ Ալյոշա Խոսրովյան, Լյուդվիկ Մկրտչյան, գերեվարված են 2020 թվականի հոկտեմբերից, Վիկեն Էլչեկչյան, Դավիթ Դավթյան, Գևորգ Սուջյան, պատանդարված են 2020 թվականի նոյեմբերից, Վագիմ Խաչատրյան, պատանդարված են 2023 թվականի հուլիսից, Ռաշիդ Բեգլարյան, պատանդարված է 2023 թվականի օգոստոսից, Լևոն Բալայան, Դավիթ Ալավերդյան, Վասիլի Բեգլարյան, Գարիկ Մարտիրոսյան, Մելիքսեն Փաշայան, Գուրգեն Ստեփանյան, Էրիկ Ղազարյան, Մադատ Բաբայան, Ռուբեն Վարդանյան, Դավիթ Մանուկյան, Դավիթ Բաբայան, Լևոն Նացականյան, Արկադի Ղուկասյան, Բակո Սահակյան, Դավիթ Իշխանյան, Արայիկ Հարությունյան, պատանդարված են 2023 թվականի սեպտեմբերից։ Եվս մեկ անգամ, մինչև խոսքը մյուս խոսնակներին փոխանցելը, ուզում եմ հստակ արձանագրել այն հանգամանքը, որ այսօրվա մեր ակցիաների ակցիայի հիմնական նպատակը գերիների պատանդարված անձանց եւ անհայտ կորած մեր հայրենակիցների ընդ որում եւ 44-օրյա պատերազմի եւ 2023 թվականի ադրբեջանական ագրեսիայի եւ պայթյունի տեղի ունեցած պայթյունի հետևանքով անհետ կորած մեր հայրենակիցների ճակատագրերը պարզելու համար է։ Եվ ուզում եմ նաև շեշտադրել, որ այս օրերին միայն այստեղ չէ, որ իրականացում ենք ակցիաներ, աշխարհի տարբեր երկրներում մեր հայրենակիցները եւ մեր բարեկամները օգտվելով այս ժամանակահատվածից տարբեր միջոցառումներ են կազմակերպում, նամակներով դիմում իրենց կառավարություններին, միջազգային կազմակերպություններին, եւ ես ուզում եմ համոզմունք հայտնել, որ այդ ջանքերը պետք է համատեղել եւ օգտագործել այս կարեւոր պատահարիթը հասնելու որոշակի հաջողության։ Իսկ այդ հաջողությունը կարող է լինել ռազմագերիների եւ պատանդերի անհապաղ ազատ արձակումը եւ անհետ կորածների ճակատագրերի պարզման ուղղությամբ հստակ եւ գործնական քայլերի ձեռնարկումը։ Շնորհակալություն։